Արգելյալինակիցներ, արժանապատվության երթի մասնակիցները ողջունում են մեր հայրենակիցներին, ովքեր պատուհաններից եւ պատշգամբներից հետևում են մեր գործողություններին։ Ողջույն, հարգելի հայրենակիցներ, միացեք, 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 միացեք։ Հարգելի քաղաքացիներ, այս օրերին մեր երթերի ընթացքում, երբ մենք մեր քաղաքացիներին գոչ ենք անում միանալ, շատ-շատերը մոտեցել են մեզ ու հարցրել, իսկ ինչ պիտի անենք, այսպես քայլելով չի լինի։ Ես հիմա կտամ նրա բաղադրատոմսը։ Շնորհակալ ենք, որ ազգի ճակատագրի հանդեպ դուք չեք դրսևորում թքած վերաբերմունք, բայց կա մի բան, որ կարող ենք անել բոլորս, շատանալ, ամեն օր հրավիրեք ձեր ընկերներին, սա որևէ կուսակցության երբ չի, սա հայ ազգի արժանապատվության երբն է։ Այստեղ հավաքված մարդիկ եկել են ասելու, որ միակ մարդու, որը պարտվել է, Նիկոլ Փաշինյանն է, այդպես չէ։ Այստեղ հավաքված մարդիկ եկել են ասելու, որ սովորական գյուղացի չպտի բանակցի ադրբեջանցու հետ, և դա պետության գործն է, իսկ մենք վարչապետ չունենք, այդպես չէ։ Ուրեմն, եկեք նորից ու նորից բացատրենք վարչապետի աթոռը գրանցած սահակին, որի չի կարող սոսնձված մնալ այդ աթոռին։ Մենք չենք պատրաստվում իր դավաճանը